Վերջերս մենք մեր համալսարանական կլինիկայում ներդրեցինք ներանոթային ուլտրաձայնային հետազոտությունը, որը շատ կարևոր է գնահատելու համար, բացի այլ ռադիոլոգիական մեթոդներից գնահատելու համար, ուրեմն անատոմիական վիճակը սիրտը արյունամատակարարող անոթների։ Պետք է ասեմ, որ մեթոդը պարզ մեթոդ է, բայց շատ կարևոր է, մասնավորապես այն դեպքերում, երբ տեղադրվում է ստենտ սիրտը արյունամատակարարող զարկերակում և ստենտի դիրքը ցուցումները, երբեմն ստենտավորումից հետո առաջանում են որոշ բարդություններ, ուրեմն և այդ դեպքում այդ ներանոթային ուլտրաձայնային հետազոտությունը շատ ավելի մանրակրկիտ, կարևոր անատոմիական փոփոխությունների մասին ինֆորմացիա է տալիս։ Եվ բացի դրանից այդ հետազոտությունը շատ անգամ շատ կարևոր է, երբ կա որոշակի տարամիտում, այլ արդյոք տեղադրել ստենտ թե ոչ, սահմանային նեղացումների ժամանակ, և այս մեթոդի միջոցով, լրացուցիչ մեթոդի միջոցով հնարավորություն ենք ունենում ավելի լավ ուսումնասիրել այդ անոթի տեղային, կոնկրետ այդ հատվածը, որը նեղացած է, չափել մակերեսը, ինչքան նեղացում է առկա, նեղացման աստիճանը, ավելի լավ, քան անգիոգրաֆիկ, և ունենալ ավելի լավ պատկեր, մանրամասը պատկեր տվյալ անատոմիական փոփոխությունների մասին։ Սա շատ կարևոր մեթոդ է խուսափելու համար անիմաստ երբեմն ստենտավորումներից, նաև գնահատելու համար ստենտավորումներից հետո հնարավոր այլ բարդությունները, որոնք կարող են առաջանալ, տրոմբոցիկ նստվածքներ, վահանիկների պատրվածք աթերոսկլերոզիկ այդ հատվածում ստենտավորման ժամանակ, և այս մեթոդը իհարկե լայնորեն շատ ավելի կիրառվում է, ընդունված մեթոդ է ամբողջ, ուրեմն այսպես ասենք, ինտերվենցիոն սրտաբանության բնագավառում, բայց ցավոք սրտի Հայաստանում ուշ է սկսել կիրառվել, և մեր կլինիկայում արդեն այսպես ամենօրյա աշխատանքի այսպես մեթոդ կարող է ինքը հանդիսանալ, և սարքը կա, և որոշակիորեն մեզ օժանդակել են նաև կատետրներով, որպիսի մենք կիրառենք այս մեթոդը ավելի լայնորեն և մեր ամենօրյա պրակտիկայում։